Ողջույն բոլորիդ։ Ա Ուզում եմ ձեր հետ կիսվել իմ պատրաստած սուշիի եղանակով։ Ուրեմն տեսա հոլովակով, շատ կարճ տեսա հոլովակ է, շատ ճարծ, նույնիսկ օ, օ, ույնիսկ, օ, ովքեր չեն կարողանում պատրաստել, կարող են շատ հեշտությամբ պատրաստել։ Սուշիի բրինձը պետք է լինի կolor տեսակի, եփում ենք շատ ջրով չենք թողնում այն լրկվի, պետք է հատի կստացվի։ Ահա, տեսեք, կամելուց պետք է այսպիսի և, տեսք ունենա բրինձը, իrar կպած չլինի։ Թողնում ենք հովանում է, հովանալուց հետո փոքրիկ ափսեի մեջ վերցում ենք շաքարավազ, աղ եւ խնձորի քացախ։ 1 թեյի գդալ խնձորի քացախ։ Ես թե եկա շաքարավազ եւ 1-2 պտխունց աղ։ Պետք է բրինձը համանեք, որpիսի աղը քիչ չլինի, որ համեղ ստացվի։ Ա, Ասեմ որ բրինձը նախապես եփում եմ աղով։ Եթե կորոշեք այս սոուսը պատրաստեք, բայց կմտածեք համեղ կլինի, համեղ չլինի, համեղ չլինի կարող եք սոուսի փոխարեն ավելացնեն 2 ճաշիք գդալ սոյայի սոուս։ Հիմա գորգը արդեն պատրաստ է, վարունկը կտրատել եմ, միայն երեսի կեղևի mass-երից եմ վերցրել ու բարակ-բարակ, ինչպես տեսնում եք, 셔թերը կտրատել եմ, այդ այդպիսի 셔թերով շատ համեղ է։ Այստեղ արդեն բրինձը պատրաստ է, սառել է, տեսեք ինքը հատիկներով է, բայց խորիզին նման երբ որ ուզենակ ձեռքով վերցնել, սեղմել, պետք է ինքը գندվի, մեկտեղել, պետք է հատիկավոր լինի։ Սուշիի մեջ պանիրը օգտագործելու եմ հոլանդական սերուտկային պանրից սլիվաշնի բանիր եմ դնելու է տարբերակով շատ շատ համեղ է ստացվում եւ հետո թորնիկըս հենց դա է սիրում Նորին վերցրել եմ այսպիսի դուփով 10 հատիկանոց նորի է գրամը 28 գրամ, այսինքն 28 գրամ է 1 հատը։ Ինչքան بارակ լինի, այդքան ավելի լավ է ծածքում, բայց այս بارակի դեպքում կարող եք պատրաստել ու անմիջապես ուտել, իսկ այսս հաստի դեպքում, եթե ձեզ թվա վրային օրին հաստ է, ուրեմն կպատրաստեք մի 10 րոպե հետո նոր տոմատուցեք։ Նորի վերևի մասից 2-3 սանտիմետր ես կտրել եմ, հանել եմ, որpիսի ավել պտույտ չկատարեմ այս վերևի հատվածից։ Մոտավորապես, հեսա, այսպես, տեսեք, այդքան եմ կտրել եմ, հանել եմ մնացածը բավական է որ մեկ պտուտը փաթաթենք, ավել չլինի ուտելուց հաճելի լինի։ Նորին պետք է բրինձը լցնել նորի վրա, ոչ փայլուն mass-ով։ Փայլուն mass-ը պետք է գորգի վրա լինի։ Ձեռնոցով չեմ ուզում գندել, դնել, ես արդեն չափը լավ գիտեմ, մոտավորապես բրինձը պետք է փռել 2 մմի mm çapով, շատ բարակ եթե լինի, çapը շատ փոքր կլինի, իսկ շատ հաստնել ուտելուց հաճելի չի լինում։ Ծամելը հարմար չի լինում, ինքը շատ մեծ է լինում։ Դրա համար 1 հատը ուտելու համար պետք է çapavor brinzə տարածել վրան։ Այսպես 2 սանտիմետր mm խորքից դնում ենք պանիրը վարունկն ենք դասավորում եւ հետո փաթաթում ենք։ Այստեղ Թորնիկը ոչ ձկնեղենով է սիրում, ոչ ավոկադոյով է սիրում, բայց մի, մի օր երբ ինձ համար պատրաստեմ այդ տարբերակներով էլ կկիսվեմ ձեր հետ, թե թե պետի малиքում շատ ունեմ, բայց այսպես པարզ եղանակը հատուկ Թորնիկի համար է գորգը փաթաթելուց ծկում ենք հետ, սեղմելուցել, այնպես ենք սեղմում, կամ կլոր տեսակ ստանանք, կամ անկյունները մի քիչ սուր, քարակուսի, իսկ եզրերի մասը ինչ որ բանով սեղմում ենք, որpիսի փաթաթելուց եպ խիտենք փաթաթում, հնարավոր է ծայրերից մի քիչ դուրս գա։ Դրա համար ինչ որ բանով սեղմում ենք, որ ներս գնա։ سوشին փաթաթելուց հիմնականում կտրում են մեջտեղի մասից երկու կես անում, հետո յուրաքանչյուր երկու կեսն էլ առանձին քիսում են, որըստի մեկ سوشիից տանան 8 կտոր։ Դա է çapը, բայց ես քանի որ գիտեմ ինչ çapի է սիրում Thornik-ը, հենց սկզբից էլ այդ çap-երի բաժանեցի։ Շնորհակալ եմ դիտելու համար, վստահ եք եւ փորձեք։